Հիսուս ծնավ եւ հայտնեցավ։ Ամեն, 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 եկեք բարձր ծափարենք Տիրոջը։ Հալելույա։ Փառք ես Տեր իմ Աստված։ Փառք ես Հիսուս, որ ծնար եւ հայտնեցար Տեր։ Օրհնյալ է քո հայտնությունը Տեր։ Փառք, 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 եկեք ավելի բարձր։ Ջերմ, ջերմ, թող այդ ծափարությունը ամբողջ երկինքը ցնծացնե։ Հալելույա։ Փառք ես։ Եղիր մեծարված Տեր։ Եղիր մեծարված իմ Աստված։ Ամեն։ Հալելույա։ Դուք ուրախ եք։ Գիտեք ինչ լավ է որ Տեր ունենք։ Ամեն։ Անտեր չենք։ Գլսես այդ բառը այնքան վատ բառ է։ Երբ որ մարդու համար կսվի, երբ որ տարբեր բաներու համար կսվի, որ անտեր, մենք անտեր չենք, մենք Տեր ունենք, որ երկինքն է, մենք Հայր ունենք, որ երկինքն է, մենք Հիսուս ունենք, որ երկինքն է, ամեն։ Բայց մեր Տերը միայն երկինքը չմնաց, մեր Տերը այնքան սիրեց մեզի, որ մեր համար հանուն մեզի, հանուն մարդկության փրկության, հանուն այդ քաղցր սիրո ինքը մարմնացավ, այն Աստված, որու մասին որ երկար տարիներ մարդիկ պատմեր են, մարգարեացեր են, տեսեր են իրեն գործերը, հանկարծ այդ Աստված մարմնացավ, ու այդ մարմնացումն է որ մեզի ու ցեզի գսե մեծ ավետիս բարի լուր, գլսես, եթե դու դժվար լուրեր ունիս, սխալ լուրեր ունիս, տարբեր տեսակի վատ լուրեր ունիս, այսօրվնե քո կյանքդ պիտի փոխվի, ամեն։ Որովհետև կրնալ լալ շատ տարիներ առաջ որ դու բարձապես այնքան քրիստոնեությունը բարձ հեքիաթի պես սերես մեզի ցեզի մեծ ավետիս։ Գիտես, Հիսուսի մարմնացման մասին է։ Ադի պետք է կյանք դառնա քո կյանքիդ մեջ, ամեն։ Կյանք, իրականություն դառնա։ Այս վերջերս հետաքրքիր կոնֆերանսի մեջ էինք Հայաստանի մեջ, որ գրեթե կրնամ վերնակրեմ այսպես։ Գիտես, եթե ասենք որ Հիսուսը ծնավ այս աշխարհի մեջ, կրնանք ասենք պատմություն է։ Ընդհանրապես պատմություն։ Հիսուսը ծնավ այս աշխարհի մեջ, ինչ որ մեկը ծնավ, բայց երբ որ Հիսուս ծնավ քո սրտիդ մեջ, ադի կյանք է։ Ադի բարձ բամը չէ։ Շատերու համար բարձապես ասի պատմություն է։ Կրնալ քեզի համար ալ պատմություն էր, բայց այսօրն է վերջ կյանք պիտի դառնա։ Սիրելիներ, կրնալ հին հավատացյալ եք, միայն նորերու համար չեմ ասեր ասի։ Կրնալ քեզի համար պատմություն էր, ամսու 6-ն է, ամսու 25-ն է, լավ ամսու 7-ն է, չեմ գիտեր ինչ։ Տարբեր ազգեր, տարբեր օրեր կնշեն։ Սիրելիներ, Հիսուսը մարմնացավ, եկավ այս աշխարհ։ Այսօր ես քեզի կսեմ, կոչ կնեմ, որ այս փառաբանության ընթացքի մեջ մենք հիմա կշարունակենք փառաբանել, հետո մենք կունենանք խոսք Հիսուսի ծնունդի մասին եւ այս տարվա հրճակումը կունենանք, ինչպիսի տարի պիտի ունենանք այս տարի, որովհետեւ գիտենք, ինչ որ դավանենք, ադալ կունենանք։ Ամեն, եւ Տերը հստակ խոսք տվեր է մեր եկեղեցին։ Տերը բոլորիս օրհնություն ունի եւ ես քեզի կոչ կնեմ մինչեւ այդ օրհնությունը, մինչեւ այդ խոսքի օրհնությունը, որ դու կստանաս ու մինչեւ որ մեր մանուկներն, մեր հոստեղը թատերական ներկայացում կունենանք, ես քեզի կոչ կնեմ յուրատուկ ձևով հիմա փառաբանես։ Մենք կշարունակենք միասին փառաբանել։ Փառաբանությունը չէ վերջացած։ Մինչեւ վերջի բառը որ գսենք հոստեղը, ադի փառաբանությունը յուրատուկ ձևով այն ամեն բառերը որ քո սրտեդ գելե ամեն մեկուն այդ հրաշք կա, որովհետև հրաշալի Հիսուսի մասին է։ Ինչ սեր է հրաշալի, մեր հայերեն բառերը շատ կսիրեմ ես։ Հրաշքներով լի։ Սիրելիս ես հրաշքներ չունեմ, չեմ ալ ունեցած։ Հավատա եւ կունենաս։ Որովհետև մենք ողջ Աստված ունենք, մենք մեռած Աստված չունենք, որը ծնավ եւ հայտնեցավ։ Եկեք ալ ավելի զորավոր փառաբանենք, հետո կշարունակենք։ Տերը օրհնեցես։ Եկեք ասենք Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Ամեն։ Եկեք հիմա ասենք ինձի ու քեզի լավ լուր։ Ով գուզե լավ լուր լսել։ Հայերեն թարգմանություններ ադիկա։ Մեզի ցեզի մեծ ավետիս։ Դարձես գիտեք երկի մեջ գար որ քիչ առաջ երկեցին որ Հիսուսը հեքիաթ չէ, պարզապես գրքի մեջ եղած պատմությունը չէ, կամ սովորույթը չէ, ավանդույթը չէ, որ մեզի ցեզի մեծ ավետիսն է, ամսու 6-ին մեզի ցեզի մեծ ավետիս։
ամսու 6-ին լավ լուր Հիսուսի մեջ պարփակված է ամեն լավ լուրերը ով գուզե լավ լուր լսել 90% գուզե այն 10%-ը չգիտեր ինչ գուզե ով գուզե լավ լուր լսել Սպասեք, խոսեցեք, Աստված ստեղծել է ցեզի իր նմանությամբ, իր պատկերով։ Հալելույա։ Հիսուսի մեջ է ամեն լավ լուրը։ Քրիստոս Հիսուս ծնավ եւ հայտնեցավ։ Հիմա հայերեն։ Ինձ ու քեզի շատ լավ լուր։ Հալելույա։ Պիտի վկայությունները շատնան, ամեն Միասին կուզեմ տեղը բանանք ու կարդանք Այսօր սուրբ ծնունդ է, այսօր ավետիսի, բարի լուրի օր է, հալելույա Այսօր բարի լուր մնա, գաբզդիկ բարի լուր մը Ես ա եկեր եմ Հայաստան են, կարոցեր եմ ձեզ Հալելույա Բարի է, չէ Բարի է Բարի եկած եմ Ահա Հալելույա, եկեք բանանք Ղուկաս 2-րդ գլուխ, որը որ մեր Ջորջիկը այնպես խոսեցավ, որ ինձի բամը չծկեց։ Ղուկաս 2-րդ գլուխ, բայց մենք նորեն պետք է գարտանք, հոնդեղը շատ հետաքրքիր բաներ կա։ Ուրեմն 2-րդ գլուխ, առաջին խոսքեն կսկսենք մենք կարդալ, մինչև 14 համարը, մեր Ջորջիկը աստեղը չկարդաց։ Այն օրերը Օգոստոս կայսրեն հրաման ելավ, որ բոլոր աշխարհը գրվի։ Այսինքն մարդիկ գերտային իրենց անունները, մականունները, իրենց ընտանեկան, ինչպես դուք շատ լավ գիտեք ինչ է ընտանեկան տետրակը, չէ՞։ Սկսեցին գրել, արաբերեն դուք գսեք դավտարը այլ է։ Սկսեցին գրել, որ գիտնան քանի մարդ կա, ով են, ինչ են եւ այլն։ Այս առաջին աշխարհակիրը եղավ Կյուրենոսի Սուրիո վրա կուսակալություն ըրած ադենը, ինչ որ այս Կյուրենոսի ադեն առաջին անգամ Սուրիայի տարածքի մեջ մարդը համար եղավ։ Ամենքը կերտային աշխարհակիրը մտնելու ամեն մեկ իր քաղաքի մեջ։ Հովսեփալ Գալիլեայեն Նազարեթ քաղաքեն ելավ դեպի Հրեաստան Դավիթին քաղաքը, որ Բեթլեհեմ կգոչվի։ Ինք Դավիթին տունեն ու ազգատոհմեն ըլալուն համար։ Աշխարհակիրը մտնելու Մարիամին հետ մեկտեղ որ իր նշանածն էր եւ հղի էր։ Երբ անոնք հոնեին անոր ծնանելու օրերը լեցվեցան, իր անտրանիկ որդին ծնավ ու խանցարուրով փաթեց եւ զանիկա մսուրի մեջ պարկեցուց։ Վասնզի Իջևանին մեջ իրենց տեղ չկար։ Այնտեղը հովիվներ կային դաշտի մեջ կեցած, որոնք իրենց հոտերուն գիշերվան պահապանությունը կնեին։ Ահա տիրոջ հրեշտակը անոնց վրա իջավ ու տիրոջ փառքը անոնց փորորտիկը ծակեցավ ու խիստ շատ վախցան բայց հրեշտակը սավ անոնց մի վախնակ վասնզի ահա ես ձեզի մեծ ուրախության ավետիս բարի լուր մը գուդամ որ բոլոր ժողովրդին պիտի լա ասե բոլոր ժողովրդին ոչ թե մեկ անձի համար եթե ասեմ ես անձի մը համար բարի լուր ունիմ ոս գրնալա ձեզի ավելի շատ հետաքրքիր է ով է այդ անձը քան թե բարի լուրը որովհետև գիտեք մեր մեջ կա նախանց բան, տեսնես բարի լուրը ով լսեց, որու համար անակնկալ եղավ։ Երեխաներու մեջ եթե կսենք surprise անակնկալ, մեկեն կսե ինձի, բայց հոս կսե բոլորին համար, ասի բոլորի համար բարի լուր է, բոլոր ժողովրդի համար, վասնզի այսօր փրկիչ մը ծնավ Դավիթին քաղաքի մեջ, որ օծյալ Տեր է, եւ այս ցեզի նշանը լա, Մանուկ մը պիտի գտնեք խանցարորով փաթված ու մսուրի մեջ պարկած իսկույն այն հրեշտակին հետ երկնային զորքերու բազմություն մը եղավ մեկեն երկինքը բացվեցավ եւ մարդիկ սկսան տեսնել երկնային զորքի բազմությունը գրնալալ մենք արագ կարդանք կամ լսենք ու չհասկանանք ինչ կատարվեցավ այդ օրը բայց այդ օրը Տերը բաներ ցցուց դարբեր մարդոց բաներ ցցուց նշաններ ցցուց թե ինչպես երկինքը կգնա բացվի ու երկնային զորքը երևի։ Ասի հատուկ այն մարդոց համար ովքեր որ կմտածեն իրենք մինակ են, իրենք օգնական չունին, բայց Աստված կուզեսել որ երկնային զորք կա, գեցած քու յետևդ, քու արջևդ ու քու վերևդ, ամեն։ Որ Աստված կգնա քու աչքերը, հոգևոր աչքերը բանա եւ դու տեսնես ով կա,
Մանավանդ Աստված կա երկինքը, որ իմ ու քո այրն է։ Ամեն։ Հալելույա, եւ Աստված կսե ոստեղը այդ զորքերու բազմությունը ցծուց, որոնք Աստված կորտնեին ու կսեին։ Տեսեք, փրկիչը Հիսուսը ծներ է երկրի վրա, բայց երկինքի մեջ փարապանություն կար։ Ու գսե այդ զորքը, այդ հրեշտակներու բանակը կորտներ տիրոջը, գսե անոնք կորտնեին ու կսեին։ Երկնքի բարձրության մեջ Աստծո փառք, երկրի վրա խաղաղություն, մարդոց մեջ հաճություն։ Ինչ հիասքանչ բառեր են, որոնք միայն բառեր չեն, որոնք իրապես միայն բառեր չեն։ Հաճություն, աշխարհի վրա մարդոց մեջ հաճություն, երկնքի մեջ փառք, երկրի վրա խաղաղություն։ Ով գուզե խաղաղություն ըլա երկրի վրա։ Գիտեք, ձեր տունը երկրի անբաժան մասնիկն է։ Ով գուզե իր տունի մեջ խաղաղություն ըլա, որ խաղաղ մտնես, խաղաղ ելես։ Այդ պատճառով խաղաղության իշխանի պետք տուն ունիս։ Ամեն, խաղաղության իշխան է Հիսուսին անունը։ Կրնալ երկրի մեջ սով չքավորություն, աղքատություն ու պատերազմ լա, բայց եթե դու խաղաղության իշխանին քու ներսը ունենաս, կարծես թե բամը չգա։ Բայց եթե նույնիսկ աշխարհի մեջ խաղաղությունը լա, ու դու Հիսուս սրտիդ մեջ չունենաս, մարդիկ կան գսեն, ես ներսես ինքս ինձի կուտեմ, որովհետև Հիսուս չունին։ Հիսուս ունեցող ինքը ներսեն իրեն չուտեր։ Ինքը խաղաղության իշխանին, եթե իր ներսը, եթե նույնիսկ ունիս ու քնացած է խաղաղության իշխանը, ինչպես նավակի վրա, որ աշակերտները Հիսուսին իրենց հետ ունեին, Հիսուսը քնացած էր։ Ադի խորհուրդ մը թողալա մեզի համար, քու ներսը թող արթնա Հիսուսը։ Ասե Հիսուս, ես գիտեմ, որ դու ներսը անշուշտ ինքը որպես հոգևոր գսեմ չի քնանար ու չի ննջիր երբեք, թող արթուն ու զարթուն լա, դուն ես արթնցնողը Հիսուսին քու սրտիդ մեջ, ու խաղաղության իշխանը հետդ կլա, բայց ոս նաև հետաքրքրական բան մը գա։ 8-րդ խոսքի մեջ կսե, որ հովիվները եկան եւ այդ տեղը կդան ու գսե անակ տեղ մներ, 7-րդի մեջ արդեն գսե, որ անակ տեղ մներ, որ Իջևանի մեջ չէր, պալատներու մեջ չէր, սիրելիներ, եթե հարց մտրվի ցեզիսի, ասվի, որ թագավորը ծնավ, թագավորը ուր պիտի ծնի։ Պալատի մեջ չէ, շքեղ ամրոցի մեջ պիտի ծնի, բայց ոստեղը նշանը իրենց եղավ շատ հետաքրքիր ձևով, որ թագավորը ծներ է Մսուրի մեջ, որովհետև Իջևանի մեջ, Պանտոկի մեջ ուրիշ թարգմանության մեջ գրված է, ուրիշ թարգմանության մեջ գրված է հյուրանոցի մեջ, տեղ չկար։ Ասի թող խորհուրդը լա ինձ ու քեզի համար, որ արդյոք մեր սիրտերը այն պանտոկներն են, այն ճոխ պանտոկներն են, այն թանկ պանտոկներն են, փառահեղ կրնան կսել, հա, այս աշխարհի լեզվով, այդ աշխարհի զարդարած պանտոկներն են, որ Հիսուսը տեղ չունի մեր սրտի մեջ, թե այն աղտոտ մսուրն է, բայց իր բաց դուրով, որ կընդունի Հիսուս Քրիստոսին։ Որ մեկը գուզե կլալ այդ պալատը, թե այն մսուրը, որ Հիսուս ծնավ այդ մսուրի մեջ, որ մեկը գուզե կլալ։ Գիտեք, եթե հիմա մենք մարմնավորապես տեղափոխվենք մսուր, շատերը ձեր քիթերը պիտի բռնեք դուք։ Այդ մսուրի մեջ աղդ գա։ Անասուններու աղդը կա այդ մսուրի մեջ, այդքան հաճելի տեղ չէ։ Մենք հիմա ռոմանտիկ այդ պատմությունը գիտենք, այդ մեր տուները կզարդարենք ու կտնենք։ Հիսուս բարուրը խանձարուրի մեջ փաթված դրված տոնածառի տակ, այդպես չէր այդ օրը։ Կոմ էր, աղտոտ կոմ էր, ու ատի խորուրդ ուներ, Աստված ուղերձ ուներ այդ կոմի միջոցով, որ իմ սիրտն ու քու սիրտն ալ կոմ էր, երբ որ ինքը ծնավ մեր սրտերու մեջ։ Ադի խորուրդ ունի, պատահական չեղավ կոմի մեջ ինքը, բայց վերջը փառահեղ է, հալելույա։ Գիտեք, այս աշխարհը կոմի նման է, աղտոտություն, ինչ տեսակի ուզես կա, բայց վերջը լավ է, այն անձերը, ովքեր որ ունին իրենց սրտի մեջ խանձարուրով փաթված մանուկին, որը գմեցնա ու գաջի իրենց սրտի մեջ ու Հիսուս Քրիստոսն է, անոնք վերջի իրական պալատ պիտի երթան։ Ասեմ ցեզի, երկինքը մսուր չկա։ Երկինք այդ աղդոտ մսուրը չկա։
Երկինքը հիվանդություն չկա, երկինքը թախից չկա, վիճ չկա, աղքատություն չկա։ Բայց մենք կրնանք նաև հիմա լսենք, ինչպես երկինքը, այդպես ալ երկրի վրա, որովհետև քեզի ունենք որպես մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոս, որին էլ փառք, գոհություն, հիմա եւ միշտ, Հավիտյանս հավիտենից եւս իք։ Ամեն, հալելույա։ Մենք մեկ հատ ֆիլմ կա, բզդիկ ֆիլմն է, 2 վայրկյանանոց։ Գուզեմ որ միասին դիտենք ադիկա, որովհետեւ ավելի լավ պատկերացնենք։ Ինքը անշուշտ լման պատկերացում չի տար մեզի, ինչպես որ եղեր է։ Ամեն մեկը իր երևակայությունով ինչ որ ֆիլմը գնե, բայց ես գուզեմ որ պարզապես պատկերավորալ տեսնենք ու փառք տանք Տիրոջը։ Եկեք դիտենք։ Որդիս, մի օր դու կմեծանաս ու կփոխես մեր աշխարհը։ Եվ բոլոր նրանք, որ այդքան երկար փնտրում էին Աստծուն, կգտնեն նրան քո մեջ։ Եվ դու ցույց կտաս նրանց, որ նա է սերը։ Վշտի մեջ մարդիկ կթափեն իրենց ցավը քո առջև։ Դու կդառնաս նրանց համար պաշտպան ու մխիթարություն։ Դու կլինես թաքստոց, որտեղ ամեն մեկը կարող է թաքնվել չարից։ Դու ցույց կտաս նրանց կատարյալը, որին պետք է հասնեն։ Նրանք կգան քո հետևից։ Կսխալվեն, կընկնեն, բայց ճիշտ պահին դու կօգնես նրանց բարձրանալ։ Քո արցունքները կթափվեն այս կործանվող աշխարհի համար, որը լի է բռնություններով ու պատերազմներով։ Այն մարդկանց համար, ովքեր տառապում են ու հույս չունեն։ Խավարը կհետապնդի քեզ, որ պատառոտի քո հոգին։ Քեզ կատեն ճշմարտության համար։ Ու քո մահը կցանկանան։ Բայց մինչև ամենավերջին շունչը դու կկանգնես հանուն սիրո ու ողորմության մեզանից ամեն մեկի համար։ Ու դու կհաղթես, չէ որ դու ծնվել ես, որ բերես լույս։ Քո կյանքի գնով փրկես մեզ մեղքից։ Հիսուս, դու ես մեր հույսը։ Ամեն։ Փառք Հիսուսին ինչ հուզիչ էր։ Գիտեք, զինվորը պատերազմի դաշտի մեջ իր խաչը իր ձեռքը ասե հույսը։ Ամեն, այս աշխարհը այդ պատերազմն է։ Ամեն ուր այդ վատ լուրերը, բայց ինչ լավ էր, նորեն գսեմ ցեզի քիչ առաջ ալսի ինչ լավ է, որ մենք անտեր չենք։ Գիտեք, խավարի մեջ ամենակարևոր բանը ինչն է։ Երբ որ խավար գլա, լույսը, գիտեք, ամեն խավար իրավիճակի մեջ Հիսուս Քրիստոսը մեր լույսն է։ Գուզեմ որ քեզի համար պարզապես խոսքեր չլան ասոնք։ Ես գուզեմ որ նույնիսկ եթե հին հավատացյալ ես, քոց գիտես, անկիր գիտես, թե ես ինչ պիտի ասեմ, բայց գուզեմ որ նորեն վերապրիս այս խոսքերու զորությունը, որովհետև Սուրբ Հոգի ընկել է։ Հիսուս Քրիստոսը պարզապես պատմական անձը չէ, ինքը զորավոր այն Աստվածն է, որը մարմնացավ, եկավ այս աշխարհ, որը շատ հետաքրքիր բան մրավ ու մենք այսօր գրճակենք այդ մեր տարին 2020 թվականը հետաքրքիր տարիմը, որ մեզի համար շատ մեծ օրհնություն պիտի լա, բայց ես եւ դու պիտի պատրաստ լանք այդ օրհնություններու համար։ Գիտեք, օրհնություններու համար իրապես պետք է պատրաստ լանք։ Եթե անցրև կա վերևը ու անցրևը օրհնություն է, բայց դու անցրևանոցը, հովանոցը բռնես պահես գլխուտ, անցրևը գլխուտ չի թափվիր։ Համաձայն ես թե չէ։ Հետաքրքիր պատմություն կա, ասի իրական պատմություն է, երբ որ երաշտ կլա եւ մարդիկ կաղոթեն անցրևի համար եւ կսեն Տեր Աստված թող անցրև կա, թող անցրև կա, թող անցրև կա։ Ու հանկարծ դուրս գելեն։ Իրենց աղոտ կգնեն եւ դուրս գելեն։ Դուք ալ հիմա քիչ մետո աղոտ կնեք եւ դուրս գելեք այս տուրեն։ Հանկարծ երեխամը անցրևանոցը կամ հովանոցը, մենք կսենք անցրևանոց, դուք հովանոց, գփանա եւ գելե դուրս։ Գսե երեխային գարցնենք, սեն ինչու գփանաս եւ գելես դուրս։ Գիտեք ինչ կպատասխանե։ Գսե չէ որ նոր քիչ առաջ անցրևի համար աղոթեցինք, ադոր համար գվերցնեմ ցերկս։ Այսինքն այդ երեխան էր պատրաստ միայն անցրևի։ Չէ որ մենք կրնանք աղոթքներ աղոթենք, բայց սպասում չունենանք, այսինքն այդ սպասման անունը հավատք է։
Հավատք չունենանք։ Կաղոթես, ասելու համար կսես, գեղեցիկ խոսքերը կշարատրես, բայց հավատք չունես։ Բարաբություն է ադի։ Եթե մինչև այսօր, մինչև այժմ այդպես ես վարված, ասկի հետո կխնդրեմ քեզի, ուրիշ ձևով վարվիր։ Մինչև այսօր կրնալալ Հիսուսը պարզապես տիկնիկ մներ տրված, բուբրիկ կսեք դուք, տիկնիկ մներ տրված, գաղանտի ծառի տակ, տոնածառի տակ, բայց ես չեմ ուզեր այդպես մնա։ Հիսուսը մեր Տեր Աստվածն է, որը մարմնացավ եկավ այս աշխարհ, որ ես եւ դու նույնը չմնանք, ու հետաքրքիր բան մրավ ինքը, շատ հետաքրքիր բան մրավ, գիտեք ինչ երավ, երկինքը բացավ։ Գիտես, հոստեղը մենք նստած ենք, ամեն դուրերը քոց են։ Երկինքը Հիսուսեն առաջ կրնան կսել քոցի նման էր, շատ դժվար էր, գսե ուժովներն էին, որ կմտնեին Աստծո թագավորություն։ Ուժով հափշտակելով կմտնեին Աստծո թագավորություն։ Բայց Հիսուսը երկինքը բացավ։ Ու գիտեք ինչ երավ։ Հենց այս տարի շատ հետաքրքիր տարի է։ Դուրը բաց ցկեց։ Դուրը բաց ցկեց։ Այս տարի բաց դուրերու տարի է։ Հալելույա։ Բաց դուրերու տարի է։ Գսես եղբայր, ինձի ինչ որ բաց դուրերու տարի է։ Եղբայր, եթե դու գերտաս հիվանդանոցը, Աստված չնե։ Ու դու կթակես այդ հիվանդանոցի դուրը, բայց այդ հիվանդանոցի դուրը քո առջև չի բացվիր, որովհետև դու համապատասխան դրամը չունիս։ Ու դու հանկարծ գիշես 20 թվականը։ Բաց դուրերու տարի է իմ առջև, ամեն դուրերը պիտի բացվին Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա։ Կրնասես եղբայր, լավ օրինակ շպերեցիր, ինչու պիտի երթանք հիվանդանոց, որ չպիտի երթաս։ Երբ որ հիշես, որ դու վերք ունիս, որ պիտի հիվանդանոց պիտի երթաս, գիշես, որ դուռ մկա բաց, որ աղոթքը տոնդեղեն գլսվի, ու չես երթար հիվանդանոց, ոչ ալ դուրը կթակես, որովհետև Աստված բացեր է իր դուրերը, հալելույա։ Ով է ուրախ։ Լավ, ով ունի իր կյանքի մեջ փակ դուրեր, որոնք որ հստակ քեզի ցավեցնող դուրեր են։ Դու կզարկես եւ չի բացվիր, զարկեր է ժամանակին, ամբողջ կյանքդ ոստեղը տարբեր տարիքի մարդիկ կան։ Օ, ձեր աչքերու մեջ հետաքրքիր բան մնա գա, բանկաներու դուրերն են քոցված։ Կզարկես չի բացվիր, իրենք ալ քու գլխուն զարգեն, հա։ Երկնքի դուրը բաց է։ Միքիա մարգարեի բերանով Աստված կսե իմն է արծաթը եւ իմն է ոսկին։ Ով է բանկը, որ քեզի հարստացնե կամ քեզի տա որ դու հաց ունենաս։ Աստված մանանայի Աստվածն է։ Երկինքը բաց է մանանան թափվելու համար ամեն անաբադային իրավիճակներու մեջ։ Ամեն չոր տեղերը, ամեն երաշտեն ճակճկված այդ հողերը, ամեն ճակճկված այդ հողերը, որ ջուրի կարիք ունին, պիտի հիշես, դուրերը բաց են, հալելույա։ Երկնքի դուրը բաց է, Աստված չէ կոծած այդ դուրը, Աստված բաց ցկեր է։ Գրծածի չափ օգտվիր այս տարի են, որովհետև հրճակեր ենք, որովհետև դու կրնաս Տիրոջ առջև կենաս ուսես Տեր, դու բացեր ես դուրը, այնպես չէ որ 2021-ին պիտի կոծվի, պարզապես ասի այս շրջանի հատկանիշները մեկն է կրնանք ասենք, նկարակիրները մեկն է ասի, որ դուրը բաց է, պիտի օգտվի սա ժամանակեն, 21-ին ալ դուրը բաց է, չի կոծվիր, 19-ին ալ բաց էր, չէր գիտեր, բայց հիմա քու գարկն է, որ հիմա երթաս ու բացված մտնես, գիտես երբ որ դու նախագահի թագավորի մոտ մտնես, ինչ կգարձես, դուրը բաց է, քանի հոգի պիտի անցնես մինչև հասնես հոն, որ խնդիրը տեսես, քանի միջնորդ պիտի ունենաս, ով մերձավոր արևելցի, քանի միջնորդ պիտի ունենաս, հա ես աս մարդ ունիմ, իմ խնդիրը գլուծվի, երբ որ այդ պրոբլեմները հանկարծ ծակին չագերտավոր, աչքի տարջև ու աչքերդ կուրացնեն, այնադեն իշե, երկինքը բաց է, երկինքը բաց է ու կսպասե քեզի, երկինքը միայն բաց չէ, ձերք մնալ կահոնդեղեն մեկնած է, որովհետև մեզի մանուկ տրվեր է, ինքը մարմնացեր է, եկեր այս աշխարհ, որ
բացը կե հոր եւ որդու միջև, հալելույա, դու ես այդ որդին։ Եվ մենք Հիսուս Քրիստոսի եղբայրներն ենք, ասի եղբայրության դուրը։ Ասի եղբայրության դուրը ինքը միայն չեկավ, ինքը մեզի եղբայր դարձուց, այսինքն հարազատ զավակ, որ կրնաս ասանք նայես քու հոր աչքերու մեջ եւ ասես աբա հայր, հարազատ հայր, ոչ թե իմ ընկերոջ հայր, ոչ թե հայրացու, որ ես պարզապես որդե գրված եմ, չէ, հայր, որ քու որդի արյունով կներես ինձի, որպես զավակ։ Գրնաս հալելույա մարցակես, որ դու հարազատ զավակ ես։ Փարքեստեր։ Եվ գիտեք, նաև եկեղեցի դուրերը պետք է բացելան։ Բացելան փրկված մարդոց համար։ Այսինքն չփրկված մարդոց համար, որ կան եւ փրկվին, դուրը պետք է բացելա։ Այո, գրնանք մենք դուրը ֆիզիկապես քոցենք, բայց մեր սիրտերու դուրը բացելա, չփրկված մարդոց ընդունենք եւ այդ չփրկված մարդիկ կլանց երբ բարեկամները, ազգականները, ծանոթները, դրացիները եւ որը որ դու աչքերը նայես, դիտես, ասանք նայես իրեն, հիշես որ դուրը բաց է ու բամնասեմ, իր դուրն է բաց է։ Հերիք է որ Հիսուսի հետ միասին թակես ինք իր դուրը կփանա։ Մենք կրնասենք, բայց շատեր չեն ընդունիր, գխնդան մեր վրա։ Թակե Հիսուսին, Հիսուսը կփանա, միասին ալ գերտակ դրացի տուն, թակելու ինքը կփանա, չի գրնալ։ Գրնալը 3 օր համբեր է։ Ինչա պետք է թիմանա։ Արակը գիշեք որ Հիսուսը պատմեց։ Գսե երբ որ դու բարգած կլաս, չէ՞։ Հանկից չես, պարկեր ես, արդեն անգողինի մեջն ես, հանկարծ ինչ-որ մեկը խնդրանքով մգուկա, գսե թախանցակին խնդրել են հետո, թակել են հետո, անհնար է որ չպացվի, գսե կարնեներս, եղբայրս կրնաս կաս ոստեղը նվակ ես, այդ քո պրկիչն է դրամ մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, ինքը չի սարներ անանք, որ դու պահիտակ վախենաս, երբեք, ինքը հանդարդ, երբ որ դու հանդարդ ասանք ցայմը լսես, այդ ոչ խաղաղ իրավիճակի մեջ, սիրելներ, կա չէ ոչ խաղաղ իրավիճակ, թե չկա ոս։ Դու խաղաղությանն ես, մարդն ես, չէ։ Ոչ խաղաղ իրավիճակ կա թե չէ։ Այդ ադեն հիշես, համա դուր գապած, փրկիչն ալ կանգնած, ամեն։ Միայն ցկեներս, Հիսուս ջան, եկուր, պատկերացուր վատ իրավիճակի մեջ ես, տունդ խաղաղ չէ։ Խառնաշփոթ իրավիճակի մեջ է հանկարծ ինչ որ մեկը գուկա ու այդ ինչ որ մեկը խաղաղության մարդ մնե ասկական եւ այլն քսես ինչ լավ էր որ եկար շմշտկվեցավ բա Հիսուսը կրնաս սրտի դուրը բանասի մա թողես այդ անգյունները գիտեք չէ մենք մարդիկ ենք որոնք որ սենյակներ ունին այդ հատուկ սենյակներ որոնք չենք ուզեր որ մարդիկ մտնեն ամա չմտնեն ասի հյուրերը երթան հանգիստ դուրերը բանանք Հիսուսի արջև ամեն դուրերը բաց թող ինքը գա տեսնեք ինչ մնա խայտարակը լաս համաձայն ես գուզես խայտարակը լալ ինչ խայտարակություն էր մսուրի մեջ ծնելը գիտեք հրյաները կսպասեն մեսիային իրենց թագավորին ու հանգարց իրենց կավետվի եւ վստահ եմ ավետից չէր որ մանուկը ծնավ մսուրի մեջ այդ Իջևանի մեջ դրամ երևի չունեին որ Իջևանի դուրը լավ կդրեին ասեին գիտեք մենք դրամ ունենք հատկացուցեք մեզի լավ սենյակ մսրահը սրահ չեղավ Հիսուսի համար ընդամենը մսուրը եղավ կոմը եղավ սիրելներ այդ մսուրը միայն դուրը բացավ ավելի լավ է Հիսու դուն լանք այս աշխարհի մեջ մսուրը որ դուրը բաց է որ Հիսուսը մտնե քան թե լանք շքեղ հյուրանոցը շքեղ պալատը որ միշտ քոց է իր դուրը Հիսուսի համար որ մեկը գուզես Փակ դռների հետևից ուժամի ով է թակու Ներսից պատասխան չեն տալիս կրկին, ով է անվերջ թագու։ Այդ քո փրկիչն է դրամ մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած,
Նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց, այդ քո Հիսուսն է դրամ մոտ կանգնած, սրտի դուրն է հետագում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց, միայն թե սիրտդ բաց, միայն թե սիրտդ բաց։ Հալելույա, ողջ ծափարությունը փառք Հիսուսին։ Ես կհավատամ, որ սիրտդ բացիր, դուրդ բացիր, ասի քեզի կվերապերեր այս երգը, այս խոսքը, ասի թակոց էր։ Ես կհավատամ, որ ծառայության վերջը ավելի օրհնված կլաս։ Ինչ դուր որ ունիս, որ չէիր ուզեր Հիսուսի առջև բաներ, կբանաս, համարձակ եղիր։ Հիսուսը քեզի խայտարակ չներ։ Հիսուսը եկավ, ինքը խայտարակ լալու համար եկավ։ Որ երբ որ սատանան ուզե գիտես ինչ, դու նաս բաներ ես, ասանգրեր ես, անանգրեր ես, ես ունիմ հիշողության սարքեր, ահա կրնամ ցույց տամ էկրաններու վրա, այն ադեն Հիսուսը պիտի ասե, ես մերկացեր եմ, խայտարակ եղեր եմ իր փոխարեն, որ ասիկա այլևս չծծվի, ընդհանրապես, տեսանելի չլա ոչ մեկու համար։ Դու մաքուր ու սուրբ ես, ինչ լավ է, չէ։ Ու ես սուրբ հոգին ուղերձ ունիմ։ Գրնալ լսես հրաշք չկա, իմ հետս ինչ եղեր է որ։ Գրնալ պարզապես խոշորացույցով քո հրաշքներդ փնտրես։ Քեզի այսօր Աստված հատուկ բան ունեսելու, ասի Աստուծո մեծ ստացեր եմ։ Դու ինչ կգարձես, ինչ կրնար հետդ տեղի ունեցած լար։ Ես այսօր անունը կտնեմ անտեսանելի հրաշք, որ դու չես տեսած։ Բայց ինչ կրնար եղած լար քո հետդ, եթե դու Հիսուս չունենայր ու քոնե արդուկանուխ մեկատ չսեիր ով Տեր, արաբները կսեն յարաբ։ Միայն այդ աղոտքիդ պատճառով երկու բառ կարճ, այդ աղոտքիդ պատճառով այդ օրը ինչեր են փրկվերես, որ դու լուր չունիս։ Գրաս այսօր մասին մտածես։ Ահա աչքերդ բացվեցավ, թող այդ անտեսանելի հրաշքը տեսանելի լա քեզի համար։ Ինչ եղեր է որ ինչ ունիմ որ։ Սիրելիներ, ինչ որ ունիք, ադոնք տեսեք։ Թող Աստված դեղ տնե այսօր ձեր աչքերու վրա ու տեսնեք, որ դուք ունիք լավ ընտանիք, լավ երեխաներ, որ Աստված չնգրնար այդ երեխան հիվանդ լար, շատ կեշ հիվանդ լար, այսպես լար, այնպես լար, գրնալ հիվանդ է, բայց ավելի վատը կա, բայց դու հիմա Տեր ունիս ու անտեր չես ու դուրը բաց է, գրնաս մտնես ուղակի, ասես Տեր, դուրը բաց է, մտա կարիք ունիմ, այս բանի, այսօր խնդրվածքներ օրալ թողլա, այսօր խնդրե բաներ Աստուծո մե, այսօր դուրը բաց է, մտիր խնդրե, ասե Տեր Աստված, այս բանի կարիք ունիմ, այն բանի կարիք ունիմ, առանց ամշնալու, ինքը հայրդ է, չնայած ինքը գիտե, ամեն ինչ գիտե, թե քեզ ինչ պետք է, գսես սկիզբ Աստծո թագավորությունը խնդրեք, հետո ամեն բան կտրվի ձեզի, ամեն, այսօր կխնդրենք միասին, փառք Հիսուսին, գիտեք, նաև հետաքրքիր բան պիտի լա, եկեղեցին բացը լա ու շարժականը լա, անշարժ պիտի չլա, գիտես ինչու, որովհետև եկեղեցին ես եւ տուն ենք, մենք պիտի մարդոց չաղաչենք ու համոզենք, որ բերենք ոստեղը Աստծո խոսք լսե, մենք պիտի դառնանք Աստծո խոսք, մտնենք իրենց տուն, որովհետև ով կրնա այս պատասխանը տա, որովհետև դուրը բաց է, գնա իր տուն ու Հիսուսի մասին պատմե, ով կրնա երեկվա առաջի օրվա մասին մեկ հատ կարճ վկայությունը թեկուզ եղբայրս կրնա վկայե, սանք նվակելով վկայե, թե ինչա բաց են մարդիկ, միայն անանք չէ որ ամսու 6-ին են բաց, ինչ կկարծես հայ մտուն երթաս չի բանար, արաբի տուն երթաս չի բանար, քուրդ ազգի տուն երթաս չի բանար, մերձավոր արևելք է, սուրճ մանպայման հյուրասիր է, մենք ունենք տունը վերելակ 10 հարկանի շենքի մեջ է, երբ որ ես այդ մարդ մգա, անծանոթ է, միջև անուն չեմ գիտեր, հենց որ իրեն հետ գելեմ, ինք գիտեք ինձ ինչ կսե, ալա ու սալա, տվադալ, հրամեցեք, համեցեք, օրմսի պիտի մտնեմ սի, հետաքրքիր է, չէ, դու նա միշտ պիտի շնորհակալ եմ, բայց դուրը բաց է, գրնա մտնեմ ու սեմ հա մտերեմ, ինքնա գրնա ապշիրը սածեն, չէ, ադեներ, գսեն, ալա սալա, պան, միայն ավտոմատիկ խոսքեր են գսեն, օրմն պիտի մտնեմ, գսեմ, չէ, որ դուրը բաց է, իր պերաննա բաց է, չէ, ալա ու սալա սեր է, եսա կմտնեմ, ու գսեմ, մտեր են, որ քեզի մեկ բան մսեմ, սուրջըտ մնա քեզի, սուրջըտ միշտ լա,
Հիմա դերեմ որ քեզից եմ Հիսուսը քեզի գսիրե։ Հիսուսը քեզի գսիրե։ Այս վերջերս մեկը պատմեց, մեր հովիվները մեկն էր պատմեց, թե Հայաստանի ինչ հրաշալի դեպք պատահել է։ Ուրեմն գացեր են քյուղերը մեկը։ Ու հանկարծ պատասխանատուի հովիվի սրտին դրեր է Աստված որ կին մտեսեր այդքան մարդոց մեջ բազմության մեջ կին մտեսեր է ու սրտին դրեր է որ այս կնոջը պիտի տեսնեք դուք ուզեր է փնտրել գտնել ու հանկարծ կորսվեր է հովիվը իր կնոջը սերը հաջիս անպայման այնպես է որ այս կնոջը տեսնես գսե մինչև որ արդեն անդրադարձա ելա դուրս տեսա որ արդեն այդ կինը իմ կնոջս ուսին գլուխը դրած գուլա որը եղել է մեր եկեղեցի ժամանակին այդ կինը հետո գիտնա որ հետո անցնա սպանալ ուզեցերը լալու ու գսե որ երբ որ գսե այդ կինը հովիվի կինը մոտեցել էր իրենսերը Հիսուսը քեզի գսիրե գիտեք ինչ սեր է սեր ես եղել եմ ծեր եկեղեցին կորսնցուցեր եմ ամուսինս ինձ ցկեր է շատ դաժան օրերու մեջ մնացել եմ ու մեկը չի եղած որ ինձ իսե որ Հիսուսը քեզի գսիրե ու գսե այդ օրը իր կյանքը տվավ Հիսուսին կրնակ երևակայեք Փառք Հիսուսին գիտեք մետրոն գիտեք մետրոյի քով գիմը գանկնած կլա ու այդ կնոջը կմոտենա մեկը այդ կինա զարդարված գիտես այս պատմածից պես այդ պանտոկներու իջևաներու պես զարդարված հարուստ կիմը կլա ամեն ոսկիներով եւ այլն ու հավատացյալի մսրտին Աստված կտնե որ պիտի երտաս աս կնոջը ասես որ Հիսուսը քեզի գսիրե ասե այնքան դաժան էր այդ պահը որովհետեւ խեղճ կրակ մեկը լար մսուր մլար կերտայ հանկիստ կսեի որ Հիսուս քեզի գսիրե որը վստահ ինչ որ կարիք ունի ինքը բայց աս մարդուն ինչպես երտամսեմ Հիսուս քեզի գսիրե բայց նորեն այդ թակոցը կա Հիսուսի թակոցը գնա ասե որ ես իրեն գսիրեմ գնա ասե որ ես գսիրեմ վերջո գախտե ինքն իրեն եւ գերտա այդ կնոջը գսե որ ես քեզի Հիսուսը քեզի շատ գսիրե ես ալ քեզի գսիրեմ գիտեք ինչ կկատարվի այդ կինը մեկ են կբայտի օտեղ արցունքներով լալով գսե ես եկել եի հոս որ ինքս նետեի մետրոյի տակ որ անցնասպանը լայի բայց դու նսիր որ մեկը կա որ ինձ գսիրե ես ինչ որ մեկում համար սուղ եմ կրնաս երևակայես Հիսուսը ողջ է Հիսուսը ամեն ինչ գիտե քու իրավիճակները հատ քու գլխուտ մազերը համրած են Աստված գիտե քու ամեն չարչարանք ամեն կաթիլ արցունքդ ինքը գիտե Աստված գուզե ճեղքում բերե քու կյանքիդ մեջ եւ այս տարին հետ ճեղքման տարի է 180 աստիճան Աստված պիտի փոխե որովհետեւ Հալելույա Փառք Աստծո դուրը բացը Ծննդոց 7:15-16-ի մեջ գսե ասի Նոյան տապանի պատմություն է գսե կենթանության շունչ ունեցող ամեն մարմինի երկու հատ տապանը մտան եւ տապանը մտնողները արու եւ եկ մտան ինչպես Աստված անոր պատվիրեր էր եւ Տերը անոր յետևեն տապանը քոցեց ով քոցեց տապանի դուռը Աստված քոցեց այդ քոցել են վերջին չեր եղավ Այն մարդիկ ովքեր որ կծաղրեն Նոյին որ ասինչ կշինես ով ջուր տեսեր է երկնքեն թափվող որ մեկը դա դու տապան կշինես ծովենո օվկիանոսեն հերու բայց տապանը քոցվեցավ աս ինչու կարդացի այս որ գսեմ բաց դուր օրմը կրնակ նախատասությունը շարունակեք օրմը այս դուրը պիտի քոցվի Ադորամար քանի դեր դուրը բաց է Աստված իր ուղերձներով գսե դեր դուրը բաց է համեցեք Ուրեմն պետք է մտնեք ու չելեք Այսօրվա հոգևոր տապանի անունն է եկեղեցի Եկեղեցին այդ նույն տապանն է Օրմը ադոր դուրը կքոցվի Օրմը Սուրբ Հոգին այլևս չարաշնորհեր մեզի որ արդեն անենք այն քայլերը ինչ որ գնեինք, ադոր համար ինչ որ հիմա գա օգտվեք այդ առիթեն։ Հիմա պարզած ձեռքը կա, օգտվեք, բռնեք այդ ձեռքը։ Մի բացցկեք այդ ձեռքը։ Նույնն է։
Այդ իրականությունը նույնն է, երեք, այսօր եւ հավիտյան, այդ տապանը նույնն է, հիմա դուք տապանի մեջ նստած եք։ Եվ գիտեք ինչն էր հետաքրքիր։ Անցյալ անգամներ ես խոսեցա աշխարհի վերջին նշաններու մասին, որ ըսի նշաններեն երկու հատ հստակը ինչն է, պղծությունն ու սրբությունը, որ ավետարանը կտարածվի ամենուր, ամեն վարքյան, ամենակնդարդ, որովհետև տեխնոլոգիան զարգացել է, նույնը պղծությունը, նույնիսկ այս նախատասության մեջ Աստված կսե, որ արու եւ եք մտան տապանը, սիրելիներ, արու եւ եք եւ ոչ ուրիշ սերեր, որոնք գոյություն չունին, մտածածին են մարդոց մե հորինված, այսօր գմտնես ինտերնետ, դուն գրնազադես, թե դուն ինչ սերի մարդ ես։ Եթե արու եւ եք չես, ուրեմն մարդալ չես։ Որովհետեւ Աստված հստակ կսե, արու եւ եք ստեղծեց մարդուն, մնացածները չեմ գիտեր ինչ են։ Ես չունիմ բացատրություն։ Սատանայական ինչ որ բաներ, դիվահարություններ, հստակ նույնիսկ կենթաններու մարդոց համար կսե, արու եւ եք։ Ուրիշ ոչ մեկ։ Հոս հասանք, որ ասի պիտի քարոզենք արդեն։ Պիտի մնանք ասանք, պիտի մնանք սուրբ, պիտի արու եւ եք մնանք եւ չշեղինք մեր ճամփաներեն։ Դու կսես եղբայր, քույր, մեր ընտանիքները լավ ենք, փառք Աստծո։ Մտածե Թորանդ մասին։ Մտածե ամեն ինչի սերունդիդ մասին մտածե։ Դու պիտի ոտքիդ վրա կեցած ելաս, որ սերունդդ մտածե այնպես, ինչպես որ դու կմտածես հիմա։ Ասե ամեն։ Այս դուր օրը պիտի կոչվի։ Մեջն ես, մեջնալ մնա։ Ասե ես օգտվել եմ առիթեն, որ Հիսուսը երկնքի դուռը բացեր է։ Ես իր եկեղեցի մեջ սյուն եմ։ Ու այդպես էլ պիտի մնամ։ Ես անշարժ հաստատուն սյուն եմ, որ պիտի մնամ, որ այդ դուրեն այլևս պիտի չելեմ։ Եվ ընդհակառակ մարդոց պիտի մտցնեմ այդ դուրեն ներս։ Հալելույա։ Դուրը բաց է։ Այսօրվա ուղերձի անունը կրնանք ասենք քանի դեռ դուրը բաց է, որովհետև որ մտի կոչվի։ Մտածե ու աչուցախ ավետարանե մենք պետք է ելանք շարժական եկեղեցի, մենք ինքնաշարժը պիտի ունենանք, այդ ինքնաշարժով պետք է տարածենք ավետարանը ամենուր եք, այդ անիվները պետք է գլորվին ամենուր եք եւ երթան ու տարբեր տեղեր Դամասկոսը մինչեւ Բեյրութ եւ ուր որ Աստված կամենա, որ գյուղը որ Աստված կամենա, հոնդեղը պիտի երթանք եւ ասենք Հիսուսը քեզի կսիրե եւ քեզի համար հույս ունի եւ դուրը բաց է քանի ուշ չէ մտիր։ Ամեն մեկը, ասե ես նոյան տապանեմ, քայլող նոյան տապանեմ, դու պիտի երտաս ու սես դուրը բաց է, մտիր, որովհետև քու սիրտի մեջ է ինքը պիտի տեղ ունենա։ Ամեն։ Կրնաս սես իմ սիրտը նոյան տապան է։ Կրնաս սես, որ ես պիտի մարդոց քարոզեմ, բերանը սպանամ եւ քարոզեմ մարդոց։ Հիսուսի մասին պատմեմ, իր հրաշքներու մասին պատմեմ, բաց դուրի մասին խոսիմ, տեղեկացնեմ, որ դուրը բաց է։ Գիտեք հետաքրքիր տեղ մը գա։ Հովանես 10:7-9 Հիսուս նորեն ըսավ անոնց. ճշմարիտ կսեմ ցեզի, ես եմ ոչխարներուն դուռը։ Ինչ հետաքրքիր է, չէ՞։ Ես եմ ոչխարներուն դուռը, չես էր այծերուն դուռը, չես էր գազաններուն դուռը, գսի ես ոչխարներուն դուռն եմ, իսկ ոչխարը հեզ կենթանի է, խոնար կենթանի է։ Ամեն անոնք, որ ինձ մե առաջ եկան, գողու ավազակ էին, բայց անոնց չլսեցին ոչխարները։ Ես եմ դուռը։ Եթե մեկը ինձ մե ներս մտնե, պիտի փրկվի, ու պիտի մտնե ու ելե ու արոտ գտնե։ Կրնանք ասենք ամեն։ Հիսուսն է դուռը։ Հիսուսն է դուռը, ինք իր անձի մասին կխոսի, ես դուռն եմ գսե։ Ինձ մով մտիր։ Ինձ մե առաջ եկող խոսողները ստախոսներ էին, ովքեր որ սուտ մարգարեություններ են, եկեր են, խապեր են։ Ասել են ես մեսիան եմ։ Բայց փրկիչ չեն եղած։ Որ մեկ կրոնն է, որ իր հերոսը, այդպես ասենք, հա, որ մահացեր է հանուն սիրո, որ մեկն է, ասեք, մեկ հատ գիտեք։ Ու միայն չեմ մեռած, այլ մեկ հատ հարություն արել է, որովհետև Տիրոջ խոսքը գսե, եթե մենք չենք հավատար, որ Հիսուս մեռելերեն հարություն արել է, ունայն է, բարաբի է մեր հավատքը։ Կա այդպիսի կրոմը, մեկ հատ հնար է, չկա։ Մարտասպանություն ու փիլիսոփայություն, ուրիշ կրոն չկա։ Իսկ քրիստոնեությունը կյանք է։ Քրիստոնեությունը կյանք է։ Հալելույա։ Ու չենք ուզեր, որ
քեզի համար պարզապես քրիստոնեությունը պատմություն մրա գիրք։ Քրիստոսը եկել է այս աշխարհ եւ այլն, կյանք կուզեն կլա, մարմին հակած կյանքիդ մեջ, իրականություն, որ պատմես քո մասին այնպես պատմես, ինչպես Հիսուսի մասին ասես, Հիսուսը կա ու իմ կյանքից մեջ իմ հավատքով ասանք բաներ եղած է։ Չես տեսնիր իմ աչքերը ուրախությունը։ Այդպես ասես նույնիսկ։ Ասես չես սկար որ բան մգա իմ մեջ որ շատերու մեջ չկա։ Չի եղած որ գերտաս կմտնես մեկու մտուն գսե, գիտես եկար խաղաղությունը, բան ասած, լավ բան մգսկամ, շունչս կարծես բացվեցավ։ Եղել է հագարակն է եղել է, չէ՞։ Մեկը կուքա գսկասանք ինչ որ բան եղավ։ Տակնաբը մտավ տունիդ մեջ, փոթորիկը մտավ տունիդ մեջ։ Խաղաղության իշխանը հետը չէր, ադոր համար այդպես եղավ։ Տարածեք։ Կրնակ ուրախանում մսեք։ Հալելույա, ողջ փառք իրեն։ Եվ հետաքրքիր տեղ մնալ կկարդամ, որ հանկարծ բան մլա, ասի հիշեք։ Պողոս առաքյալը Բեն Կորինթացիս 2:12-ի մեջ գսե, երբ տրովատա հասա Քրիստոսին ավետարանը քարոզելու, գտա թե ինձի դուրմը բացած էր Տերը։ Երբ որ տուն տեղը, տրովատայի տեղը տունտիր։ Երբ որ Ամանոս կացի ասինչ տեղը, երբ որ Բաղդադ կացի, գրնալ Բաղդադ երտաս, Հայաստան երտաս, ուրսես երտաս, գիծիր Տերը հոն դուր բացեր է։ Բայց ուրիշ տեղ մնալ գա։ Գսե վասնզի ինձի մեծ ու արդյունավոր դուրմը բացված է ու շատ հակառակողներ կան։ Հիշեք դուրը բաց է բայց, ասե բայց։ Այդ դուրը ասան կոչել ուզողներ կան, հակառակություններ։ Խելքդ գլուխը թավակ է, ինչ կխաղաս, ինչ հալելույա կերկես։ Գնա նորմալ մարդավարի գործ կդիր, աշխատիր, կացերես հալելույա կերկես աղոթարաներու մեջ։ Գիտեք ինչ խոսք կսեմ ձեզի, ինձ ինչ որ կսեն ադի։ Մեկ հատ ինտերնետի մեջ կոմենտները կարդացեք իմ մասին։ Ինչ կսեն, գնա նորմալ բաներ խոսիր, խելքդ գլուխը թավակ է, գնա ուսում ստացիր։ Չեն գիտեր որ 3 տեղ ուսում ստացել եմ, հետո հասկացել եմ որ ասե կյանքը։ Բժիշկի գիտեք երբ պիտի հասկանա որ ասե կյանքը, երբ որ ինքը հիվանդանա։ Ինքը ամեն ունգը բժշկի հետո կհասկանա որ ինքն է բժշկվելու կարիք ունի։ Ինչ պիտի նե։ Այս վերջերս բժիշկ մկար Ռուսիայի մեջ ու շատ ուժեղ բժիշկ, արյունի բժիշկ, գսե հենց որ այս վիդեոն գտիդեք, գիտեք որ ես արդեն մերեր եմ չկամ ու հետաքրքիր էր գծեցնեին իր մասին ու գսե որ այո ես մահացա, գսե ինքը, գսե որ արդեն դուք գտիդեք ուրեմն ես մահացած եմ, բայց ես ցեզի գսեմ մի հանձնվեք, պայքարեք։ Բժիշկ էր, արյունի շատ լավ բժիշկ էր, բայց մահացավ նույն հիվանդությունն, մազեր ասանք կներ այդ վիդեոյի մեջ, ձեռքերը կմնար մազերը։ Փառք տվեք Տիրոջ, հա։ Փառք տվեք, որ առողջ եք, փառք տվեք, որ Աստված ցեզի բժշկեր է, փառք տվեք, որ հաց ունիք, փառք տվեք, որ չեք նիհարցած հաց չունենալու պատճառով։ Հələ ցեզի պետք է որ ասենք որոշում կայացնեք, որ չուտեք։ Ադոր համար գնանք փառք տակ։ Ասի հրաշք է։ Հրաշք է, որ դուք ունիք ու կզորեք, կստիպեք ցեզի, որ չուտեք, որ նիհար քալեք։ Որովհետև արդեն ցեր ճնշումը բարձր է։ Փառք Տիրոջը, կրնաս փառք տաս Տիրոջը։ Հալելույա, փառք ես Տեր, եկեք ոտքի գենանք։ Դեղմնագա չեմ կրնած չկարտամ։ Ուստի ամեն ինչ որ գուզեք, որ մարդիկ ցեզի ընեն, դուք ալ անոնց այնպես ըրեք, քանզի այս է օրենքը եւ մարգարեները, գսե Մատթեոսը 7:12-ի մեջ, ասի ոսկե կանոն կսեն ասոր։ Մինչև 14 խոսքը կկարտամ։ Հետո տեղ մնալ գա, գսե 13-ը նեղ դռնեն ներս մտեք։ Ասի ամեն ձևով դուրի մասին այսօր պատմեցի, որ գրնա մեկը ուզե կոծե հագարակություն, բայց գրնա լալ երտաս ասանք նայս դուրին, ասի այն օր Աստծո ասած դուրն է, հաստեղը մտնել գլա։ Ասի ինչ է, ասան գնես, չես մտնել, կան գենթաններ, որ գլուխը գմտնե, եթե գլուխը գմտնե, ուրմն ամբողջ մարմինը գմտնե, ով ադոր մասին գիտե, կարծեմ կատուն է, եթե չեմ սխալեր։ Սիրելներ, ասեմ ցեզի, հանկարծ եթե նեղ տեղը տեսակ նեղ դուրմը, հիշեք ադեսածս դուրն է։ Քիչ մը նեղվեր է, գրնաս աղոթես լայնան, հարց չէ։ Բայց կրնաս նաև դուն քեզի հակառակ եւ այդ թուրը նեղծնողին հակառակ մտնես։
Կլաստունալ այդ մարդ ուր որ գլուխդ մտնե, մարմինը տա կմտնե եւ բոլոր հաստամարմինները սին Հալելույա Փառք Տիրոջը Ասե նեղտուր Ասե նեղտուր ալլա Բիդի մտնեմ Հիսուս Քրիստոսի անունով Ամեն Հալելույա Շարունակությունը գսե Վասնզի լայն է դուրը ու ընթարցակ այն ճամփան որ դեպի կորուստը կտանի եւ շատ որ են անոնք որ անգե կմտնեն վասնզի նեղ այն դուրը ու նեղված կի այն ճամփան որ դեպի կյանք կտանի ու քիչվոր են անոնք որ զանիկա կգտնեն այսինքն անանք չէ որ այդ դուրը չեմ գիտեր ինչ է դյուրին ինչ յուղված հանգիստ այդպես չէ դժվար ալ գլա բայց մտեք վերջը լավ գլա ուրիշներուն կսորվեցնես ինչպես նեղ տրնով անցնին ամեն բոլոր հաղթողները թողաղաղակեն ամեն փառք Աստծո
Եկեք աղոթքով մի եզրափակենք սիրելիներ, որ բոլորիս կյանքի մեջ ես օրինակ մը կբերեմ եւ շատ լավ բառ ելավ, բոլորիս կյանքի մեջ ատելությունը վերածվի սիրո եւ իրավ ամեն այս բացասական բաները վերածվի դրականի Հիսուս Քրիստոսի խաչով։ Ամեն։ Փառքես մեր Հայր Հիսուս Քրիստոսի անունով։ Տեր Աստված, մենք կորթենք քու սուրբ անունը, շնորհակալություն այս հրաշալի օրվա համար, քու ծնունդի համար, Տեր իմ Աստված, որ դու ծնար եւ հայտնեցար, Տեր, եւ մեզի բարի լուր բերեցիր, ու բարի լուրը հենց դուն ես, Տեր,
որ մեր մեջ ատելությունը սիրո վերածեցիր, աղքատությունը հարստության վերածեցիր, Տեր իմ Աստված, բարկությունը հանդարտեցիր, Տեր իմ Աստված, անխաղաղ տեղերը խաղաղություն բերեցիր, Տեր, խաղաղության իշխանն ես դու, ողջ փառքն ու պատիվը քեզ եւ այդ ամենը խաչով, քու ծնունդով, Տեր, օրհնյալը լա քու սուրբ ու բարձր անունը, հիմա եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից եւ բոլորս ասենք ամեն, հալելույա, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, ամեն, եղեք օրհնված։